Հանովանիսյանը շատ ծանր պատասխանատվության տակ է դրվել համարյա 500,000 իրական ընտրողների քվեների միջոցով եւ ես նրան մաղթում եմ համարձակություն եւ սխրանքի պատրաստություն, որպեսզի այդ ժողովրդի իրեն ձայն տվածների ձայներին տեր կանգնելու հարցում կազմակերպի։ Իսկ ինչ հետընտրական զարգացումներ եք սպասում, եթե կարելի է ասել։ Դժվարանում եմ պատասխանել։ Կա այսպես կոչված ավանդական ճանապարհը, որը մի անգամ առնվազն փորձարկվել է եւ ցավոք սրտի հաջողության չի բերել։ Երևի պետք է ինչ-որ խնդրտուք լինի ավելի արդյունավետ կամ ավելի նորովի մոտեցումների համար։